Ըստ էության բազմաթիվ հարցեր կան հաղորդման մեջ, որին դուք առիթ ունեցաք անդրադառնալու, ես կարևորել էի եւ 3 հարց էի առանձնացրել։ Ամեն դեպքում ձեզ ներկայացնեմ, որովհետեւ մանրամասները ցանկալի կլինի, որ ներկայացնեք, եւ առաջին հարցը վերաբերում է, որ հաղորդման մեջ նշված 2018 թվականին մուլտիպլեքսատորի գործունեության լիցենզավորման մրցույթ է հայտարարվել, սակայն այն չի կայացել, ինչին որոշակի չափով դուք անդրադարձաք, քանի որ 17-18 միլիոն եվրոյի չափով ընդհանուր ծավալ է ենթադրում ներդրումների հետ կապված, և նման հայտ ներկայացնող չի եղել, նաև պետք է արձանագրենք, որ և 16 և 17 թվականներին ևս հայտարարվել է և ևս չի կայացել, և ինչ հետևություններ են եւ երջանում անդադար հոչ ենք հայտարարելու, ինչ գործողությունների սա պետք է վերացվի, և իրոք մտահոգիչ է, երբ որ մարզային հեռուստաընկերությունները, հատկապես հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ մենք ունենք սահմանապահ մարզեր, այս պարագայում նաև Տաուշի մարզի պարագայում, որը ոչ թե որպես մենակ հեռուստաընկերություն ժամանց կամ որպես բիզնես դիտարկելը, այլ նաև տեղեկատվություն ապահովելու առումով չափազանց կարևոր է, ինչ հետևություններ է կարել, նաև հնարավորություն ձեզ մեկ անգամ ևս այս խնդիրներին անդրադառնալու։ Եվ երրորդ հարցը, քանի որ հաղորդման մեջ նշված է, որ հանձնաժողովը ստացել է շուրջ 604 գրություն և 42 դիմում բողոքներ, կուզենայի իմանալ, ինչ քայլեր են ձեռնարկվել, ինչ պատասխաններ է տրվել, և արդյոք հարուցվել են քրեական գործեր, վարույթ ընդունել են, ինչ որոշումներ է կայացվել, կա արդյոք նման վիճակագրություն, թե չկա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տեսեք, մեկ ամիս մայիսին կամ հունիսին մենք ստիպված կլինենք ըստ օրենքի նորից մասնավոր մուլտիպլեքսերի մրցույթ հայտարարենք, ստիպված կլինենք, որտեղ օրենքը մեզ պարտադրում է, և դժվար թե մենք կարողանանք, չէ, դուք օրենսդիր մարմինը հնարավորություն ունենա այս մեկ ամսվա մեջ օրենքում փոփոխություններ մտցնի, որտեղ եթե մենք նույն պայմաններով և նույն տրամաբանությամբ հայտարում ենք մրցույթը, ապա մենք գրեթե համոզված ենք, որ մասնակից չի լինի, իսկապես դա կապված չի քաղաքական փոփոխությունների հետ, դա կապված է նրա հետ, որ այս բիզնեսը շահավետ չի ներդրողի համար, մեդիադաշտը փոքր է, գովազդային մուտքերը քիչ են, և այստեղ եթե չփոխվեն մուլտիպլեքսերի դրված մասնավոր առջև պայմանները, մրցույթը այս տարի նույնպես դեկտեմբերին անվավեր կճանաչվի, ցավոք սա է, այսինքն ստեղ մեզ կարող են փրկել միայն օրենսդրական փոփոխությունները, ճիշտ մշակված։ Սա մեկ, երկրորդը մարզայինները, ինչի՞ եմ ես միշտ Տավուշի մարզի օրինակը բերեմ, որտեղ ամենաողբալի վիճակ այնտեղ չկա նույնիսկ անալոգային հեռուստաընկերություն, երկու անալոգային հեռուստաընկերություն վերադարձրեցին իրենց լիցենզիաները, որտեղ 2-3 ամիս ընդհանրապես չէին հրաժարվում, իսկ դուք ճիշտ նկատեցիք, ընդհանրապես այնտեղ ոչ միայն զվարճանքի համար է կամ չգիտեմ, այն ընդհանրապես բնակության նույնիսկ իրազեկման համար է հեռուստատեսությունը, այսինքն ռազմավարական նշանակություն ունի, մայիսին կայանալու է, ես հույսով եմ, վերջնական նիստը դատարանի, սնակ կճանաչվի Տաուշ հեռուստաընկերությունը, և մենք կարողանանք լիցենզիան հետ վերցնել, և տեղական մասպետարանի հետ պայմանավորվել ենք բոլոր կարող ուժերին, որոնք ընդեղ կարող են աշխատել հեռուստատեսությունում, մենք Երևան կանչել ենք և իրենց հետ զրուցել էինք, և հույսով եմ, որ հիմա մասպետարանը զբաղվում է դրանով, կստեղծվի մի լուրջ կառույց, հա, բազմաբովանդակ, տարբեր նախկինում անալոգային ցանցում աշխատող հեռարձակողներից կազմված, և հայտարած մրցույթում միգուցե նրանք կհաղթեն, եթե լավ բիզնես պլան տան, և մեր հաշվարկներով հուլիսից, օգոստոսից միգուցե այնտեղ հեռուստատեսությունը արդեն գործի, իսկ միջև այդ մենք հույսով ենք նաև, որ ձև կգտնենք, որպեսզի Տաուշի մարզում աշխատի գոնե մեկ մարզային ռադիոընկերություն, որտեղ տեսեք, հա, սարերում են մարդիկ, հա, հովիվներ են, գնում են աշխատանքների անտառներում են, գոնե իրազեկման նրանք աղբյուր ունենան, գոնե տեղեկատվական ինչ-որ աղբյուր ունենան, և նորից եմ կրկնում, նոր օրենքում հեռուստատեսություն և ռադիոյը պետք է ամրագրվի, որ մարզերը պետք է ունենան իրանց սեփական ռադիոընկերությունները, հեռուստաընկերությունները կան, ռադիոընկերությունները չկան, ինչ շատ իմ համար զարմանալի է, և չգիտեմ այդ օրենքի նորմի ընդունման իրական պատճառները չեմ հասկանում, որտեղ տրամաբանությունից դուրս է։ Շնորհակալություն։
Շնորհակալություն, ամեն դեպքում արձագանքեմ, պարոն Հակոբյան, որպեսզի հասցնեք նաև վերջին հարցին էլ պատասխանել, փաստաթղթերի դիմում բողոքների հետ կապված վիճակագրություն կա թե չկա, եւ քանի որ ձեր կողմից էլ ըստեյության նախագծի փոփոխության առաջարկություն է հնչում, նաև ասացիք, որ մի քանի օրենսդրական նախաձեռնություններում ըստեյության հստակ տեսնում եք փոփոխությունների կարիք, լեզվի մասին, օրենքի մասին մատնանշեցիք, հեղինակային իրավունքի հետ կապված, եւ կուզենայի այս հարցում էլ իմանալ, արդյոք կա նախագիծ կամ մշակած, որ սա ինչ-որ մի փաթեթ, որը որ կուզենայիք ներկայացնել խորհրդարանի քննարկման արդեն մուլտիպլեքսատորի հետ կապված։ Որոշ չափով կա, որոշ պայմանական բերեմ, քանի որ ժամանակ ունենք, տեսեք ինչ հետաքրքիր բան կա։ Օրինակ օրենքում սահմանափակում կարգելվում է տեղեկատվական ծրագրերը ընդմիջել գովազդով։ Այսօր մենք ունենք տեղեկատվական հեռուստաընկերություններ, որոնք մի ժամվա ընթացքում անվերջ տեղեկատվական հաղորդում են տալիս, օրինակ Շանթի 9-ից 10-ը ընկած ժամանակվածը։ Արգելելով այդ 1 ժամվա մեջ գովաստալ, մենք զրկում ենք Շանթին այդ 10 րոպե գովազդային ժամանակից, prime time-ի ժամանակ, որը իր ֆինանսական ռեսուրսն է լինելու։ Հասկանում եք, եւ այդպես տասնյակ նույն օրենքի մասին ես մի քանի անգամ հնչեցրել եմ։ Երեկոյան ժամը 12:00-ին օրենսդրական պահանջը որ երկը հնչեցնելու հեռուստաընկերություններով մեր կարծիքով հնացած պահանջ է, եւ դա ոչ թե դաստիարակում է մարդկանց, այն որոշ հակակրանք է առաջացնում մեր օրենքի նկատմամբ, որտեղ պատկերացրեք միջազգային խաղը գնում ֆուտբոլ կամ շատ հետաքրքիր սերիալ կամ մի ուրիշի հաղորդում, եւ քեսից երբ որ արդեն ինչ որ մեկը, հա, Մեսին պիտի գոլ խփի, ընդմիջում է եւ մեր բաննա գնում, օրենքնա գնում։ Ծիծաղելու բան չի, եւ 12-ին պետք է ինչի, նույնիսկ 12-ից 2 րոպե եթե դա գնա, մենք պիտի վարչական տուժ բացենք։ Դուք պատկերացնում եք ինչ կլինի, այսինքն կիրառում ես, չի ստացվում, չես կիրառում, օրենք ես խախտում, շուտապույտ նույն այդ փոքր բանը, բայց ինքը շատ կարևոր դաստիարակչական բան ունի մեջը։ Երեկոյան քնելուց առաջ օրերք չեն նվագում աշխարհում։ Առավոտ հասկացանք, մարդիկ զարթնում են, դրոշն են բարձրացնում, քնելուց առաջ օրենքը ինչ են լսում։ Այսինքն սա ընդունելից ինչ տրամաբանությամբ են այդ անդրամաբանական նորմեր օրենքում շատ կան, եւ օրենսդրությունը այդ ամեն ինչ մաքրել է պարզապես։ Շնորհակալություն։